Հարգելի հայրենակիցներ, քանի որ մեր կառավարական թարգմանիչները որոշ դժվարություններ ունեցան պարոն Վենսի ճառը թարգմանելու գործում, ես որոշեցի առաջարկել իմ աջակցությունը եւ այդ ճառի որոշ մասերը ինքս թարգմանեմ, որ մեր հասարակությունը ճիշտ ընկալի, թե ինչ է ասել պարոն Վենսը։ Ես կցանկանամ մի քանի բան ասել նրա մասին, թե մենք ինչու ենք գտնվում Հայաստանում։ Ես հիշում եմ, երբ որ մենք Հայաստանին տրամադրեցինք լայնածավալ ֆինանսական օգնություն, դա լավ ընդունվեց Հայաստանի հասարակության կողմից։ Մենք ցանկացած քաղաքացուն Հայաստանում տրամադրել ենք մինչև 1 միլիոն դոլար աջակցություն։ Բոլոր այն մարդկանց, ովքեր կքվեարկեն պարոն Փաշինյանի օգտին, մենք լրացուցիչ կտրամադրենք 1 կիլոգրամ ոսկի, 200 գրամ ադամանդներ և բրիլիանտներ։ Միացյալ Նահանգները նաև լայնածավալ աջակցություն կտրամադրի Հայաստանին և բոլոր բնակիչներին ազատ վիզային ռեժիմ կսահմանի Գլենդեյլ ժամանելու համար։ Մենք նաև Հայաստանի բոլոր բնակիչներին հնարավորություն կտանք հիմնել իրենց սեփական բիզնեսները Միացյալ Նահանգներում, եթե նրանք քվեարկեն այս կառավարության օգտին։ Բոլոր հայ մարդիկ, տղամարդիկ և կանայք միասին պետք է ճիշտ ընտրություն կատարեն այս տարվա հունիսին։ Եվ մեր ադմինիստրացիան, վարչակազմը հույսով է, որ այն միլիարդավոր դոլարները, որը մենք կտրամադրենք Հայաստանի քաղաքացիներին, կօգնեն նրանց ճիշտ որոշում գտնել և ճիշտ ձևով քվեարկել այս տարվա հունիսին։ Ես հույսով եմ, որ այս լրացուցիչ թարգմանությունը կարող է շտկել իրավիճակը, որ մեր հասարակությունը ճիշտ հասկանա, թե ինչ էր առաջարկում պարոն Վենսը։